Սովորում ենք Պորտուգալերեն Բրազիլիա, դասի թեման է խոհարարական գործ։ Preparar. Պատրաստել, Cozinhar. դու եփել, Cortar. կտրել, Picar. Fatiar. շերտատել, Descascar. կեղևազրկել, Lavar. լվանալ, Enxaguar. ողողել, Secar. չորացնել, Ferver. եռացնել, Fritar. տապակել, Assar. թխել, Grelhar. գրիլանել, Cozinhar no vapor. շոգեխաշել, Mexer. խառնել, Misturar. խառնել իրար, Despejar. լցնել, Adicionar. ավելացնել, Aquecer. տաքացնել, Esfriar. սառեցնել, Servir. ֆնա, Provar. համտեսել, Temperar. համեմել, Escorrer. կամել, Cobrir. ծածկել, Descascar. Temperar. Adicionar. Ցանկանում եք հավերժ հիշել այս բառերը։ Անցեք flashcards.luna.com կայք եւ մարզեք այս եւ հազարավոր այլ հավաքածուներ բոլորովին անվճար։ Հղումը նկարագրության մեջ է։